Պատերազմ սեփական ժողովրդի դեմ։ Կասեցում նախաձեռնության անդամ ԲՀԿ-ական Արտակ Խաչատրյանի ծեծի ենթարկել է հերթական ապացույցն է։ Պնդում էին կառավարության շենքի մոտ հավաքվածները եւ պահանջում հայտնաբերել ու պատասխանատվության ենթարկել մեղավորներին։ Իշխանությունների միջոցն է ընդհանրապես լրացնելու այն մարդկանց, որոնք համացանկ են իշխանության վարած քաղաքականության հետ։ Դուք տեսաք, որ ինչ բեսպրեծել է կատարվում այս երկրում։ Արտակ Խաչատրյանը շրջանառության հարկի մասին օրենքի դեմ ակցիաների ակտիվ մասնակից է։ Նրան առևանգել էին շաբաթ օրը ու մի քանի ժամ անց ծեծված թողել իր տան մոտ։ Կառավարության շենքի մոտ էին նաև ընդդիմադիր Եռյակի անդամ մյուս կուսակցությունների ներկայացուցիչները։ Դա ձեռնոց նետել է հասարակությանը, բոլոր քաղաքական ուժերի, բոլոր քաղաքացիական ակտիվիստների, եւ եթե այդ ձեռնոցը չվերցնեն, պատասխան չտան, շարունակվելու է։ Իշխանության ամենաբարձր օղակների կողմից հովանավորված գործողություն է։ Ակցիայի մասնակիցները երթով շարժվեցին դեպի ոստիկանության շենք, ոստիկանապետից պահանջելու գործի արագ բացահայտում։ Շատ կարճ ժամկետում, ընդհանրապես օրերի ընթացքում, որտեղ ամբողջ տարածքը տեսախցիկներով զինված է եղել, չբացահայտվի հնչելու եւ պահանջվելու են բազմաթիվ հրաժարականներ։ Արտակ Խաչատրյանին առևանգելու առիթով հարուցվել է քրեական գործ եւ նա ճանաչվել է տուժող։ Միջոցներն ձեռնարկվում հանցանք կատարած մարդկանց ինքնությունը եւ շրջանակը պարզելու ուղղությամբ։ Երիտասարդի առողջական վիճակը շարունակում է մնալ կայուն ծանր։ Ծեծի հետևանքով նա թոքերի սալջարդ էր ստացել։ Թոքերի դրենաժավորումը դեռ 2-3 օր կշարունակվի։